Եկեղեցին ճիշտ է, դարերի ընթացքում ունեցել ենք նաև կաթողիկոսներ, որոնք պետականության դեմ են դուրս եկել։ Իսկ ինչքան հոգևորականներ են եղել, որոնք պետականության ստեղծման համար իրենց հոգին են դրել, իրենց անմիջական մասնակցությունն են բերել։ Ո՞նց կարելի է ասենց։ Էս ինչի տեղ են դրել։ Էս երկրում էլ գիտակից մարդ չկա։ Վիկտոր Համբարձումյան ունեցող ժողովուրդը գա այսօրվա տգետների հույսին մնա։ Դուք մի հատ պատկերացնում եք սրանից 30 տարի առաջ, 40 տարի առաջ ինչ մտավորականներ ենք ունեցել։ Բայց այսօր ազգը գա այս տգետների հաշվին, հա, ես չեմ արդարացնում ոչ մի կողմին։ Ես ուզում եմ այս ժողովրդին հիմարի տեղ չդնեն։ Հստակ լինի, հասկանում եք, թե ապրել ենք ուզում ենք էլ։ Եվ ճշմարիտ ենք ուզում ապրենք, չենք ուզում այսպես լինի։ Սա ինձ համար ամոթ է, ուղղակի ամոթ է։ Որպես հայ ես ամաչում եմ ուղղակի։ Ինչ են, սա 30 Կագանովիչների ժամանակն է, Բերիաների, Մուղդուսիների ժամանակն է։ Չի կարելի այսպես։ Երևույթը շատ տգեղ է, ես գիտեմ, որ մյուս կողմն էլ ամոթ չունի։